Ողջույն Արմլուրի հարգելի հետևողներ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք էքստրասենս Սոսե Բաբայանին։ Բարևձեզ, Տիկին Բաբայան, շնորհակալություն մեր հրավերի ընդունելու համար։ Բարևձեզ, ես էլ եմ շնորհակալ հյուրընկալելու համար։ Այսօր ձեզ հետ ուզում եմ քննարկել երկրում տիրող իրավիճակի մասին, որ Տավուշի գլխին կարելի ասել սևամպեր են կուտակված, փորձում են 4 գյուղերը հանձնել, իսկ որոշ քաղաքագետներ նշում են, որ արդեն հանձնվել են, ուղղակի մենք դեռ տեղյակ չենք։ Այս մասին խնդրում եմ ասել ձեր կարծիքը, ինչ եք կարծում։ Սիրով կպատասխանեմ, նախ ասեմ, որ 20 թվականին ես գնացել եմ Տավուշ և ուզում էի հենց Ոսկեպար գյուղը, եկեղեցին, սահմանը և իմ ֆեյսբուքյան էջում տեղադրել եմ, այսօր տեղադրել եմ, կանխազգացումը նաև, որ գյուղը դեռ ժամանակ եմ զգացել, որ հանձնելու են, գնացել եմ ամբողջ տարածքը, պտտվել եմ այդ դրախտավարին, խնդրել Տեր Աստված, խնդրում եմ պահի, պահպանի, ախր որտեղ գնում ենք, որ մասը գնում ենք, թեկուզ ծայրամասերը նկատի ունեմ Սյունիքը, Ոսկեպարը, Տավուշի մարզը, Իջևանը, Դիլիջանը, գալիս ենք Սևանա լիճը, այսպես մի հրաշք երկրում ենք ապրում, ոնց կարելի է այդ ձեռքը գնա, որ այդ գյուղերը մենք հանձնում ենք Թուրքին։ Այսպիսի մի գաղափար կա, էլի, միշտ դեռ Ամերիկայում շատ սամանադրորեն շատ լավ գործել է, իմինչ պենտի, այդպես են չէ ասում, այդպես իմինչ պենտի գաղափարը, որ դա մեղադրանք է, եթե մենք մեր երեխաների առաջ ասում ենք, գնում ենք մեր քվենտանք այս մարդուն և ընդհանուր ամբողջ Հայաստանի մասշտաբով գրած ապագա կա, ապագա, մեր երեխային համոզում ենք, որ գիտեք ինչ լավ ապագայի մեջ եք մտնելու, ոնց եք ապրելու, ոնց եք սովորելու, նշանակում է առաջինը ես եմ խափում իմ երեխային, ես չիմանալով գնացել եմ, իմ քվեն տվել եմ այն մարդուն, որ պետք է ապագա կառուցի։ Ես միայն խոսում եմ, որ իմ հայրենիքում լինի այն ապագան, որ մենք բաց ճակատով լինենք, նախ մենք մեր ներսում, և ամենացավալին այն է, ես մի պատմություն կարող եմ ձեր տղավարում ասել, ես երկրից դուրս եմ եկել և ադրբեջանցիներ եմ հանդիպել, հանկարծ ադրբեջանցիները նկատում են, որ մենք հայ ենք, մի այնպիսի կեցվածք են ցույց տալիս, այն կուչ եկած մարդիկ, որ ես գիտեմ, այն սերնդի ներկայացուցիչն են, որ հաղթած, հաղթանակած և եղել է իմ տարիները ամենալավագույնը, որ աշխարհը, չգիտեմ, մեր համար իրոք աշխարհ էր, թեկուզ մենք փոքր ենք, բայց աշխարհը Հայաստանի մեջ է, ես ընդգրկում, այսօր իրանք մեզ դիտում են այս ովքեր են, որ չեն կարողանում իրանց երկիրը պահեն, ինչ ազգ են, այ ամենասարսափելի ես դրանից եմ վախենում, որ մենք Ոսկեպարը, Բաղանիսը, 4 գյուղերը հանձնելով, կընկնենք այնպիսի իրադարձության մեջ, որ նույնիսկ ռիսկը չենք անի, որ մեր հարևան մոտիկ թեկուզ Վրաստան գնանք, թեկուզ Ռուսաստան, Ամերիկա, որտեղ ուզում է լինի, մեր կարգավիճակը գալիս է զրոյի հավասարացնում։ Այս օրինակը այնպիսի օրինակի նմանը, ոնց որ երեխան վազելով գա հայրիկին, հայրիկ, հայրիկ գոռա, ու հայրիկ ասի ինչ ա եղել, ասի ինձ ծեցում են այն տղաները, հայրիկն էլ ասի արի, արի, փախնենք տուն, հանկարծ ինձ եք քարով չխփեն, ինձ եք չվնասեն, հետ կարգի բան ա, մեր հայրը այսօր մեր երկրի վարչապետն ա, մենք պետք է այնքան վստահ լինենք, որ իրը ամեն մի ասածը էփաս, թխած, հասունացած իրա բերանից դուրս ա անում, որ էլ մտածելու տեղիք չի տա, բայց ոնց կարելի է ասել, մենք հանձնում ենք այդ գյուղերը, ահա առանց որևէ պահանջարկի Ադրբեջանից, որ 11 գյուղ պետք է ինքը մեզ վերադարձնի, մենք Արցախը սկուտեղի վրա մատուցեցինք, ես պատերազմից հետո էլ եմ գնացել, ես գրել եմ, որ Հայաստանում վայր չկա, ես որ ոտ դրած չլնեմ,
Ամեն մի վայրից ես մի մեծ ուժ եմ ստանում, ամեն մի տեղ, ոսկեպար գնացել եմ, անտար եմ մտել, այդ անտարի ժողովուրդը, որ մտնում են անտարը, այդ ինչ ոգևորություն, իրանք պատում են, եթե սով լինի, մենք մեր անտարով յոլա կգնանք, իրանց ջուրի, իրանց ամեն ինչը, հիմա բերում են, կտրականապես ասում են, տալիս ենք Թուրքին, գազը անցեկացնում Ադրբեջանի տիրապետության տակ, մեր միջ պետական ճանապարհը, գլխավոր ճանապարհը, որ միակ ելքն է Հայաստանից դուրս պրծնելու ենթադրենք, էլից խոսում եմ ամենածայրահեղ, ծայրահեղ վիճակով, ոնց կարիլ, ախր մենք երկեր ենք հանձնում, գյուղեր ենք հանձնում, պետք է հատուկ հանձնաժողով կազմի, որ հարգելիները տարբեր երկրի ներկայացուցիչներ ու բոլորը պատմաբաներ, միջազգայնագետներ, որ չպետք է, ով որ կարողանա ինչ-որ հարուստ պետության շահերը պաշտպանի, դա մի ահավոր մեղադրանք կհնչվի այդ երկրի վրա։ Այդ կարգավիճակով պետք է ասի սահմանազատում, սահմանագծում, պետք է ցույց տանք, գծենք, նստենք, հաշվենք, բա մենք ծովի ծով Հայաստան, հիմա ենքան փոքրացել, ենքան փոքրացել, որ յուրաքանչյուրս այս պահին դուրությամբ մենք պետք է մի նոթատետրի մեջ դնենք կամ ծոցագրպանում դնենք քարտեզը ու խայտառակություն ունելու վաղը, յուրաքանչյուր հայ ազգի համար խայտառակություն է ինքնական հանձնելը։ Մեր ոսկեպարի ժողովուրդը, որ խոսում են, մի քիչ լսել ու ուրիշը, կողքը կանգնել է իրան զգալ, սրտի բաբախը լսել, տեսնես իր տանը, որ նայում է, ոնց պատկերացնի, այդ նույն բանը իհարկե, մենք անցել ենք Արցախի թողու բող որեղավ, այդ նույն կարգավիճակը, նույն ձեռագիրը, նույն ոչ մի բան առանց փոփոխության կատարվում է Հայաստանի մեջ, կամաց, կամաց, սահմաններից, կրծելով, Հայաստանը կվերցնեն ու կլնի իրենց համար կլնի ծովի ծով Հայաստան, կարգավիճակը փոխվել, հայը իր կարգավիճակը վայր է դրել ադրբեջանցինով է, ադրբեջանցին, ճիշտ է, հիմա մենք որ նայում ենք, ադրբեջանի ղեկավարը լավ է դիվանագետը, որ կարողանում է հասնի միջև Երևան, իսկ թույլ տեղը չէ, որ ասում են, եթե եզը ընկնում է, դանակավորը շատանում է, հիմա իրանք արագ, իրանց ուժերը ներեն դնում, որ շատ արագ, մենք քանի այսպիսի պահ էլ չի լինելու, մենք ամբողջ Հայաստանը գրավենք, գիտեն Տաուշը, նույնիսկ խապկանքի մեջ են դնում մեր մարդկանց, Սյունիքը տագնապի մեջ էր, կարող էր Սյունիքի սկսեին, իրանք սենց ճողոպրեցին մտան Տաուշ, որ գործընթացը սկսեն Տաուշից, ու Տաուշի սկսեցին, որ Տաուշը ասում եմ, համարվում է որպես Արցախում ասել ենք ամենաբարձր դիրքը Շուշին է, եթե Շուշին մենք հանձնեցինք, Շուշին թուրքը գրավեց, էլ Արցախ գոյություն չունի, նույն բանը ես ասում եմ Տաուշի մարզի համար, մտնելու է թուրքը անտար, անտարի բարձունքներից, միջև Կիրովական, Դիլիջան, սարսափահար են անելու, չենք էլ իմանալու, այս անտարի մեջից էր, այս կրակոսները, այս գրադները, այս մասսայական ոչնչացման զենքերը, եթե չի ենթարկվելու դեպքում, իրանց տվեցին մեզ վերացնելուն այդ մասով, որ հանգիստ էին Դիլիջանը ապահովը, Կիրովականը ապահովը, Թուրքից հեռու է, տեսնում եք իշ ծրագրեր, իշ քարտեզով են իրան գալիս առաջ, այն կողմը ասում են, արևինը սա է, հովինն է, էլի Սյունիքը դեռ հովինն է, մենք Սյունիքի մի քանի անգամ ցույց ենք տվել, որ մենք ձեզ կճնշենք, այս ճնշումը նոր են սկսել, որ ուզում են ճնշեն, ստեղ վախ են, մյուս մասում վախ են, որ հանկարծ ինչ-որ մի իրարանցու լինի, սոտկում, ջերմուկում այդքան առաջ են եկել, մենք չենք ասում, հետ գնացեք, գոնե մենք պահանջատեր լինենք, եթե խաղաղության պայմանագիր ենք կնքում, էլ ինչ խաղաղության պայմանագիր, եթե դու անդադ գրպում ես, եթե ես և դուք հարևաններ ենք, սիրելի Աննա ջան, հարևաններ ենք, ամեն որ դու ինձանից գալիս ես դու ռծեցու մի բան ես ուզում, բայց ես գիտեմ, որ դուք ունեք, ամեն անգամ չեմ զլանում, միշտ սիրով տալիս եմ, մեկ տարի, երկու տարի ու արդեն բնավորության գիծ ասում, մտքով ասում ես,
կտա, հաստատ կտա, բայց հանկարծ սթափում եմ, ասում եմ, Աննան ինչի՞ էսպիսի մեքենա է քշում, Աննան ինչի՞ էսպիսի տներ է առնում, իսկ ես շատ օրինակի համար եմ ասում, խելքս գլուխս է գալիս, թափեմ տալիս, ասեմ, ես էլ պետք է ինձ պահանջեմ, ես էլ վարվեմ, գոնե պատերազմների ժամանակ երկրները իրարից բան են սովորում. Եթե Ալիևը հայրենասեր է, իր ժողովրդի համար դարել Աստված, այդ ամբողջ գրավելու համար է, որ ինքը դարձել է Աստված, ամբողջ տարածքը ասում է, Հայաստանն էլ եմ ինձանով անելու, արդեն իրանց մարդիկ, ադրբեջանցիները հավատում են, որ իրանց լավ ապագա կա, որովհետև իրավիճակը փոխվում, ապրելակերպը փոխվում, երբ որ մենք 30 տարի առաջ մենք գրավել ենք, մենք մեր տարածքները գրավել ենք, մեր բաժին տարածքները, այն ժամանակ շատ ոնց ասեմ աղքատիկ վիճակ էր, իսկ հիմա ամեն ինչը տեղը տեղի ევրոստանդարտին համապատասխան բարձր մակարդակով այսպես հրամցրել ենք Թուրքիին, ասել ենք դե վայելի, ոնց կարանք, մտածում ես, ասում ես ես ինչ վատ բան եմ անում, որ հարգելի ժողովուրդ, ես ուզում եմ քո ձեռքը բռնեմ, ասեմ, ասում ենք չէ, ասում ենք ուժը իրավունք է ծնվում, այսինքն մենք իրավունք կունենանք դատապարտելու այն մարդուն, որ չի ուզում ուժ ծնվի, բա պետք է երկրի ղեկավարը հատուկ գիշերները համաժողովի գնանք, չգիտեմ որտեղ, ասի ժողովրդյան, գիտեք ընդհատակյան, այդ բառին էի մանգալիս, ընդհատակյան հավաքներ կազմակերպենք, որ երկրի դրությունը այսպես է, քո հնարավորությունը սայա, քոնը սայա, քեզ վրա պարտականություն եմ դնում, այ պետք է շահված, փոթված այս պահերի մեջ լինենք, որ մեր հայրենիքը չկարողանա մի մաս պակասի գոնը այսքանը մնա, բայց մեկը քարգոցում ենք, իրար տալիս ենք բաժանված է բևեռների Հայաստանից, մի բուր Հայաստանը, իրար ինչ բառ ասես իրար ասում են, եւ եկել է այն ժամանակը, որ այդ բառ ասողը գալու է եւ այն անարգանքի սյունին է գանվելու, որ ինչ ենք խոսում, ընդամենը խոսում ենք հայրենիքի պաշտպանության համար, եթե դեմ ես հայրենիքին, ուրեմն թուրքա մի գուցե, որ երբեմն ասում են ինչ ասում, ինչ ենք ասում, ընդհանրեն ասում ենք մենք ընկել ենք հոգևարքի մեջ, Հայաստանը կամաց-կամաց գնում է դրան, այն որ ասում են Աստված դարդը տվել է, դարմաններ տալիս է, դարմանը մեր միավորումն է, որ մենք կարողանանք միավորվենք Հայաստան աշխարհին, պահենք, փայփայենք ու կամաց-կամաց հետո սկսենք կամաց-կամաց արդեն մեր տարածքների մասին մտածենք, մեզ պետք չի այս շինությունները, այստեղ էլ ասեմ, մեզ պետք չի ակադեմիական քաղաք ունենանք երկրից դուրս, երկրից չէ, մեր Երևանից դուրս, ծայրամասեր դեպի, որովհետև մենք դեռ պատերազմական երկիր ենք, մենք ես գալիս եմ ձեր մոտ, օպերայի մոտ կանգնում եմ, մի հատ խորը շունչ եմ քաշում, մի հատ երաժշտություն եմ լսում, մի հատ ուժ եմ ստանում, գալիս եմ, պատկերացումս էս մի քիչ այդ երաժշտական ոնց ասեմ, էլ այդ գեղեցիկ նոտարները կամաց-կամաց քաղաքից պակասվեց, որտեղ հոգնում ես, մի հատ քթի տակ երաժշտություն ես ասում, էներգիա ես ստանում, քորտանը լավ գործ ես անում, կամ տրամադրությունը լավ չէ, ասում ես այսօր ես ուզում եմ մեծ գործ անեմ, դնում ես մի երաժշտություն, տան աուրան փոխում, քաղաքի աուրան մռայլ են դարձնում, տխուր, տրտում, ես իմ երեխան հնարավորություն չեմ ունենա քաղաքից դուրս ուղարկելու, բայց ի վիճակի եմ ուղարկելու քաղաքի մեջ իմ հարևանությամբ, անթադ եթե մի բան պատահել, վազելով գնամ, տեսնեմ ինչը ու շտկեմ։ Տիկին Բաբայան, ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, հիմա իրավիճակը այնպիսին է, որ մարդիկ ուզում են Փաշինյանը հրաժարական տա, ի՞նչ եք կարծում ձեր զգայարաններով, թեկուզ ի՞նչ կարող եք ասել, արդյոք Փաշինյանը հրաժարական կտա, ի՞նչ կլինի Տավուշի հետ և ընդհանուր Հայաստանի հետ, ի՞նչ կլինի։ Փաշինյանի համար էլ է հասել MC Picket, որ այստեղ ընտրություն չանի, որ թուրքը այսպես ինձ պահանջում է, պետք է կանգնի հայի կողքին, գոնե այս պիկ պահին, որ մենք հայրենիք ենք կորցնում, պետք է ասի ժողովրդ ջան, ես ի վիճակի չեմ,
ես խնդրում եմ, եթե մեղավոր եմ, այնքան մենք նախագահներ ենք ունեցել Ամերիկայից, ես օրինակը բերեմ, բանը կհիշեմ, Ջեքսոնը, Ամերիկայի նախագահը, ինչ որ խարդախություն անելու պատճառով իրան հեռացրեցին, էլի նախագահներ, Նիքսոնը արդեն պետք էր իրան լավ քննադատեին, ասեին, որ դու, ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարվեց, միջև համաժողովը սկսել է, ինքը ինքնակամ հեռացել է, ինչու այդ խոշոր մարդիկ, կառավարության մարդիկ, օրենս դիրը, ինչ որ այդ մեր ղեկավար գերագույն մարմնի վրա պահանջատեր լինի, ասի իմ քվեն հուսալի չէ, ես պահանջատեր եմ, որ դուք իմ երկիրը ապահով չեք պահում, չեք արդարացնում, ու ես չեմ, իսկ նման ինչքան մարդիկ կան, որ ես դարդ ու ցավի մեջ ոնց տապակվեն, փոխեն, հզորը կլնի, երկը կգտնի, այսօր Օլիմպիադան իմ աշակերտը գնաց, ես մանկավարժ եմ, իմ աշակերտին ուղարկեցի, չարտարացրեց, այն մյուս աշակերտ ասեմ, վայ, ես մյուս աշակերտ ինձ ոնց կարդարացնի, դա համոտ բան չի, երկրի փրկության հարցն է, որ ասել եմ, մի քշակ տղեր ասում եմ, Անդրանիկը ասել է, կամ Անդրանիկի արձանի մոտով գնալուց, կամ այն հերոս, կամ մտնում եք բանը, ասա երաբլուր ենք մտնում, ինչ եք մտովի, ինչ եք ասում մեր երեխաներին, որ իրանք իսկան մի քաղաք ա եղել երաբլուրում, ինչ ենք ասելու իրանց, որ գնացին ինչի համար կարվեցին, գոնե պահպանվել մեր Արցախ աշխարհը, հիմա նույն կարգավիճակում էլի չտանք, մատաղացու անենք մեր երեխաներին, ու ինչ ասենք իրենց ծնողներին, նույն ձեռագիրը խնդրում եմ, որևէ մեկը գա, կանխի, մեղկենք, մենք չտեսնենք այդպիսի բան, այդպիսի սևազգեստ ծնողներ էլ չտեսնենք, ինչի համարա դիվանագիտությունը, որ լեզուները պապանձվել է, հա մի շատ պատգամավորներ կան, որ խոսում են, ես հեռուստացույց անջատում եմ, ասում եմ ինքը նստել է այդ աթոռին ու ինչ ա խոսում, նորից եմ ասում, խելացի մասը էլ կա, բայց ավելի շատ կա այն մասը, որ ասում ես Աստված ջան, ես իմ կյանքս ում եմ հանձնել, որ ինքը իրան չի կարողանում կառավարի խորհրդարանի շենքում, ցենզուրայից դուրս է գալիս, սա ինչ երկիր պիտի կառավարի, այ այդպես թշնամին տեսնում է ու մեզ ոչնչացնում, ասում է դուք չեք ուրա ձեր տերերը, ձեր խելոքները, ընդհանրապես ամբողջ մոլորակը ձեզ նայում է, բայց դուք ինքնակառավարումից դուրս եք գալիս, իրար հայհոյում, իրար վրա թքում, իրար անպատիվ խոսքեր ասում, միշտ ասել եմ ղեկավար անձնավորությունը, ինչ էլ որ ասելու լինեն, լուր, ինքը չպետք է այդքան ցածրանա ու հակադարձի պատասխանով, իրար շնչառությամբ մենք պետք է իմանանք, որ տվյալ մարդը ղեկավար է, իրար վեր կենալով, իրար ցածր խոսալով, ղեկավարը այնքան պետք է ցածր գեղեցիկ տոնայնությամբ խոսա, որ մենք ամեն նայելուց ասեմ, մի հատ եմ միացնեմ, այդ ընդորինակ եմ, այ այդպիսին պիտի լինենք, բայց իրար տալի, ճարթում, փշրում ու մենք նսեմանում, էլ խելոքները այսօրը մեր են լավ մասսան, ուր են, կոնսերվատորիայի շենք են հանում, բոլոր համալսարանները կենտրոնացնում են մի տեղ, այսքան բարձրահարկ շենքեր, պատերազմող երկ, այսում պատվերնակատարվում զարմանալի է, պատերազմող երկիրը, պահեստի չափեր չկանք, ազնիվ խոսք եմ ասում, ենքան հոգատար, մեկը մեկին սենց ռուսեր են ասեն, սպայկա կազմած, այդ ինչ շախտայավոր, ոչ ոք, իսկ մենք պարակտվել, հա պարակտվել, պարակտվել, մինչև մեր մեջի այդ ֆեյք էջերը չվերանա, մինչև այդ Զեուս սպիտակը չվերանա, մինչև բոլորս չխառնվենք իրար, մի լավ համբուրենք, իրար ձեռքի ջերմություն զգանք, մենք երբեք չենք հաղթի, պետք է գա այն մարդը, ու կապ չունի, այսօր կարող է ինքը այս մեկինա ընտրել, այսօր փոշմանելը, բոլորս խառնում ենք իրար, բոլորս այ են, բոլորս մեր ունենք մեկ հայրենիք, ասում եմ, եթե գնում ես ոսկեպար, գնում ես սյունի, գնում ես սոտ, բոլոր տեղ, որտեղ գնում ես, սիրտը տույն ձևով է բաբախում, այնտեղ ջարդեցին, սրտիդ բաբախը ուրիշ ձևով կփոխվի, պետք է շուտափույթ դարման, այդ դարդին դարման անենք, որպեսզի սրտի կանգ չունենանք,
բավական է մի տարածաշրջանը սրտի կանգ ունեցավ, արդեն մարվեց։ Տիկին Բաբայան, դուք վաղուց եք զգացել, որ այսպիսի բան հնարավոր է լինել։ Ոսկեպարի, այո։ Այո։ Ինչպես եք դա հասկացել, որ այսպես։ Ես ճանաչեցի այսօրվա իմ Facebook-յան էջում դրել եմ, որ գնացել եմ այդ հողի վրա կանգնել եմ ու ասել եմ Աստված ջան ու բարձր գոռում եմ եկեղեցու մոտ, որ խնդրում եմ մեզ դուր քո կողմից դուր այն պարգևը Աստված ասում է գնամով վարի եւ որպես առաջի քրիստոնյա երկիր, այնպես հույսդ լրիվ չկապես, ես քեզ տվել եմ ոտքեր, ձեռքեր, գլուխ, դրա համար եմ տվել, որ դու կարողանաս թշնամու թրի տակ չընկնես, թող թշնամին էլ քո թրի տակ ընկնի, այդ բանը ես հենց ոսկեպարում եմ զգացել, ու ասել եմ, որ ոսկեպարը, այդ գյուղերը նույնիսկ որ գնացել եմ այդ բնակիչների հետ հանդիպման, ասել եմ ափսոս, ափսոս ես գյուղեր, որ վաղը կարող է եւ մերը չլինի։ Եվ հենց թարմը տեսանյութը ես տեղադրել եմ, որ զգում ենք, դա էներգետիկ դաշտ այնպիսի բան է, թե հիվանդության առումով, թե իրական իրավիճակի պատճառով, մենք զգում ենք, որ ինչ է կատարվում տվյալ երկրի հետ, երկիրն էլ անմարդ, ինքն էլ է խոսում, ինքը քեզ տալիս է ծառ, դու պոկում ես, ուտում ես, ասում ես, որտեղ ապրում ես, այդ երկրի բերքը ամենալավն է։ Ծիրան շատ երկրներում կա, բայց մեր ծիրանի նման ոչ մի տեղ չկա։ Ես կարելի ասել եվրոպական երկրներում շատ եմ եղել։ Չեխիայում ես ծիրանի ծառ տեսա, վազելով գնացի, պոկեցի, որ կարոտը սառնեմ, ուտեմ, այդ ուրիշ համեր, ձևը ծիրան էր, ներսը ծիրան չէր։ Մենք որտեղ ապրում ենք, սնվել ենք, մերը բնությունը Աստված մեզ տվել է ձեր մոտ, ինչ պետք է աճի, ինչ պետք է սնվեք, որ ուղեղների մթագնացություն չլինի, պայծառ ուղեղով, ստապ ուղեղով կարողանաք ձեր երկերը պահեք, պահպանեք։ Աստված մեզ դա է տվել, որ մենք պետք է լինենք ստապ, չպիտի ոնց ասեմ, պարտության առաջ հաշտվենք, չպիտի այսպես գլուխներս կաղպահենք, կանգնենք, էլի ոտքի կկանգնենք, այդ գաղափարը պետք է յուրաքանչյուրիս մեջ լինի։ Շնորհակալ եմ շատ, Տիկին Բաբայան։ Ես էլ եմ շնորհակալ։